ինձ չի հետաքրքրում այդ հաղորդագրությունը։ Իմ աչքի տեսածին եմ հավատում։ Իսկ ես շատ պարզ տեսնում եմ քո սիրելը, քո տանջվելը, ընդամենը մի նամակի պատմության պատճառով։ Դու կարող ես փակել աչքերդ ու չտեսնել լույսը, բայց դրանից լույսը չի կարող գոյություն չունենալ։ Դու ինքդ քեզ համոզում ես, որ դու դրոյին չես սիրում։ Լավ, որոշել ես ամուսնանալ, բայց ինքդ քեզ հարց տվել ես, դու պատրաստ ես մի մարդու հետ ամբողջ մի կյանք ապրել չսիրելով։ Պատասխանիր, ինչու չես խոսում, այդքան ուժեղ աղջիկ ես, իսկ եթե դու այդքան ուժեղ աղջիկ ես, հավաքի քո բոլոր ուժերը և գնա ու պատմիր քո զգացմունքների մասին, չես կարող, երբ սիրում ես, բոլոր խնդիրները կարող են հեշտությամբ հաղթահարվել, իսկ երբ չես սիրում, նույնիսկ այն փոքրիկ դժվարությունները դառնում են անհաղթարելի։ Այդ է սիրել և չսիրելու տարբերությունը։ Խնդրում եմ, էլ մի շարունակի։ Լավ, էլ չեմ խոսի։ Լուր ես, ուրեմն խոսքերս կապան սրտիդ։ Լավ, վերցրու թե հետ և գնա քո սենյակում շարունակիր խմել։ Ես քեզ չեմ կարող օգնել, եթե դու ինքդ դա չուզես։ Ես պարզապես իմ խոսքերով հայելի եմ դնում քո դիմաց, որ դու տեսնես քո բոլոր սխալները։ Վերցրու թե հետ, վերցրու գնա։ Այ, միշտ այսպես լսող լինես։ Դրոյի խոսքերն ես ասում։ Դրոյի խոսքերը հիշում ես, իսկ սիրելը չես հիշում։ Դա Մաշս։ Դրո ինչ ես անում։ Գործերով դուրս եմ եկել, Մաշ։ Իսկ տնից շատ հեռու ես։ Բանա պետք։ Հա, պետքա խոսանք։ Մաշ, ինչ ա եղել։ Կգաս կասեմ։ Այս չեմ բահը, ուր էիր։ Սկսվեց։ Բահը դու ժամին նայել ես, ես կոնե հասկանում ես ինչ կան եմ քեզ սպասել, հախր մենք որոշել էինք միասին ճաշել, չոր ժամ անցել է ճաշել ու ժամից, բահը, ուղակի եթե անգամ կարևոր գործ է եղեք կամ ինչ-որ կարևոր հանդիպում,
Ընդհանրապես կարայր ասեր, վահե ուրիշ ոչ մի բան։ Տատ, կներես, մեղավոր եմ, կներես։ Էլի ներում եմ, վահե, խնդիրը հետ չի։ Ես մենակ մի բան եմ խնդրում, որ զգուշացնես, ուղղակի ասես, որ չսպասեմ, այդքան բան։ Տաթև, այնպես ստացվեց, որ կոլեգաներով նույն ժամին դուրս եկանք ու քննարկելու բան ունեինք։ Գնացինք, միտեղ ճաշեցինք, քննարկեցինք ու ես եկա, այդքան բան, կներես, էլի եմ ասում, մեղավոր եմ։ Ստում ես, Վահե, դու ուրիշ տեղ ես գնացել։ Այսինքն չհասկացա, ես չգիտեմ, ես ուր եմ գնացել։ Օգնականիդ հետ եմ խոսել, ինքն էլ գիտեր, թե ինձ հետ ես ճաշում, իրան էլ է իր խաբել, ինքն էլ է քեզ խանդում։ Տաթև, այսինքն քեզ թվում է նորմալ չի, որ կարա իմ օգնականը չիմանա, ես իմ կոլեգաների հետ ուր եմ գնում։ Վահե, խնդրում եմ քեզ, այս կյանքով էլ մի ապրի, մենակ այն միտքը, որ ես մտածում եմ, որ ինձ խաբում ես, արդեն խելագարվում եմ, հասկանում ես, միսդ ինձ, դու լավ գիտես, ես զգում եմ սուտը, ու նաև գիտես, որ ճիշտ եմ զգում։ Եթե կերած ես, կուզես թեյ դնեմ։ Մաշ, կասես իմանամ ինչ ա եղել, հաուրի տակ եկել ասել եմ տան մոտ։ Ես ուզում եմ մենք առանձին խոսանք։ Նայ, եթե էլի նույն թեմային ենք անդրադառնալու։ Դրա ուզում ես ջղայնացի, ուզում ես սպանի ինձ, մեկա պետք ա ասեմ։ Էդ ինչ տունտունիկ եք խաղում Նանայի հետ, մենզ էլ խառնել եք էդ ամենի մեջ։ Նանե։ Նանե չի, Մաշա։ Շփոթվեցի։ Հա, ես հասկանում եմ, դե այդ պարզա, որ Նանեն անընդհատ մտքում մտա, նորից կռվում եք, հաշտվում եք, հասկանալի է։ Չէ, ուղղակի մեխանիկորեն ստացվեց, Մաշ։ Դրո, լսի։ Արմինեից հետո դու լրիվ փոխվել էիր ու մեր այդ նորմալ չէիր շփվում։ Ես ու Անին մտածում էինք, որ էլ երբեք ոչինչ քեզ չի ուրախացնի, որ քեզ ժպտալուց էլ չենք տենա։ Հետո հայտնվեց Նանեն։ Ուհ։ Ու փոխվեց, չէ՞, ամեն ինչ։ Հետո հայտնվեց Նանեն։ Փոխվեց ամեն ինչ, բայց հետո Նանեն որոշեց, որ պետք է գնա, որ դա ճիշտ որոշումը։ Մաշ, դու փոքր ես ու շատ բան չես հասկանում։ Դու լավ գիտես, որ Նանեն ինձ մի քանի անգամ խաբել է։ Խաբել է, որ ծուշի քուրն է, խաբել է, որ ուրիշ աղբեր ունի, իսկական աղբեր ունի, որի մասին մենք նոր ենք իմացել։ Ու էլի նես բանա խափեր, որ հիմա ես քեզ չեմ կարա պատմեմ, չեմ կարա ասեմ։ Դու շատ բան կա, որ տեղյակ չես, հասկանում ես։ Օրինակ։ Մաշ, ես հիմա չեմ ուզում ես թեմային անդրադառնանք, չեմ ուզում, որ դու իմանաս, պետք չի, որ դու իմանաս, պետք չի, որ թաթախվես ես թեմայի մեջ։ Ես հասկանում եմ, որ դու ուզում ես օգնես, բայց բոլորը չեն, որ քո նման մաքուր սիրտ ունեն, պետք չի, որ դու իմանաս։ Դրո, ես տեսնում եմ, դու ոնց ես տանջվում, որ տուն չես գալիս, գալուց էլ ընդհանրապես քո նման չես։ Մաշ, հասկացի, դու հիմա ինչքան շատ ես խոսում Նանեի մասին, այնքան ավելի շատ եմ ես սկսում ջղայնանալ։ Ինչքան շատ ես դու ուզում օգնես, այդքան հակառակն է լինելու։ Հասկացի, ես ավելի շատ եմ վերհիշում ամեն ինչ, ավելի շատ եմ համոզվում, որ ես ա ճիշտ որոշումը։ Դրա համար արի պայմանավորվենք, որ ես վերջի թեման է, որ մենք խոսում ենք իմ ու Նանեի հետ կապված։ Ու առհասարակ ես թեման փակում ենք, ես վերջի խոսակցությունն ամեր, լավ։ Հիմա իչի գործեր ունամ։ Մաշ, իչի։
գնալուց առաջ նորմալ աբայր, այտենց մի տեսակ ոնց որ փոխված լինես։ Կարող ես լուսնակարը անցնել գլխիդ։ Այես, ոնց բառերը գիտեմ։ Նա անունն է Լևայա։ Եթե չես ուզում մնամ, տենց էլ ասա կգնամ։ Ես քեզ ասեցի գնա։ Չասեցիր, բայց պավածքովդ է տեսույս տալիս։ Կարաս մնաս այնքան, ինչքան ուզում ես։ Որ բանալի թողել էիր, սկզբում մտածում էի չգամ։ Դե, մի թեթև կրվել էինք դրանից առաջ։ Ծախր քեզնից նեղանալ չի լինում, է։ Հա որ։ Հա։ Տենս ինչից է։ Ասեմ ինչից է։ Նորմալ կրվել, նորմալ ջղայնանալ չգիտես։ Այ որ սենց պրոբլեմատիկ երևույթ լիներ իմ դիմաց, ես չգիտեմ ինչ կանեի։ Բայց դու չէ։ Եթե անգամ մի հատ վատ բան ես անում, հետո 10 լավն ես անում։ Հետո այդ 10-ը գալիս ու փակում է այդ մեկին։ Ուհ։ Դրա համար էլ եկա։ Դրա համար էլ մնացել եմ ու ուզում եմ մնամ։ Բայց իմ ուզում ես մի հատ հարց առաջանում։ Դու ուզում ես որ ես մնամ, թե չէ։ Կամ ինչ ես ուզում։ Ուղղակի ծյուշի կունեմ, թե ոնց։ Ահա։ Ահա, Արթուն է։ Ահա։ Հիմա կփոխանցեմ։ Հանգիստ խոսեք։ Ահա, դու ճիշտ ես։ Ես քո հետ լրիվ համաձայն եմ։ Ովա։ Ես խոսել եմ հետը։ Քեզ եմ ուզում։ Եթե դրոնը ասա, որ ես իրա չեմ ուզում խոսեմ։ Անպայման կասեմ։ Բայց Մաշա հետ կխոսես, կվերջացնես հեռախոսը կտաս ինձ։ Ես կասեմ, որ դու Դրոյի հետ չես ուզում խոսել, լավ։ Հա, Մաշան է։ Չմոռանաս հեռախոսը բերել։ Դրոյի հետ խոսեմ։ Բորսա։ Ալո։ Ինչ ես զանգել։ Քանի որ դու առհասարակ հեռախոսը տանջատել ես, ուրիշ տարբերակ չեր մնում։ Ստիպված տատիկին եմ զանգել։ Մենակ ձևեր չթափես, հանան, ու ասես ինչի ես զանգել։ Եթե զանգի չէիր սպասում, ինչի՞ մի անգամից ասեցիր դրո։ Լսել եմ ինչ էիր տատիկին ասում, բայց այդ ամեն ինչը մի կողմ։ Զանգել եմ ավելի կարևոր բան ասեմ։ Համարի կյանքի ու մահվան հարցը։ Ինչ ա եղել։ Բայց դրոյին ա վերաբերվում։ Հեռախոսով բան չեմ ասելու։ Դպրոցի այգու մոտ սպասելու եմ քեզնան։ Նանե, երթվում եմ, որ չեմ խափում։ Ծայրահեղ կարևոր բան պիտի ասեմ։ Կես ժամ ժամանակ եմ տալիս։ Չեմ գնալու։ Թե կարող եմ ուրիշ պատճառ կա։ Դե մարդ ես, աղջիկ ես, պետքա օգնում։ Հիմա կարող ատենց մի հազար աղջիկա օգնություն պետք լունի, ինչ տենց բոլորին օգնելու է, սկո ասացից տենց է դուրս գալիս։ Չէ, բնականաբար հազարին չեմ օգնելու, համ էլ մեղքդ չեմ գալիս, ես մեկից երկուսից ազվ եմ գլուխանում։ Դե արի, մեկով բավարարվենք, էլ երկուս մերկուս չանենք։ Ոք։ Լավ, ոնց որ թեման առաջ չի գնում, ավելևա փակենք, հետո թողնենք։ Ցարի իհարկե, բայց ապրես որ եկար։ Դե երթվեցիր, որ կարևոր բան ունես ասելու, դրա համար էլ եկա։ Տենց էլ կա։ Դե արագ ասա գնամ։ Նան կլինի թուլանաս։ Կլինի տենց տոնով հետս չխոսաս։ Ոնց որ ներքևի հարևաններից լինես, որ առի թաման գալիս բարձրանա վերև, ասի ձեր շնչել էին փիսիկին խանգարում ա քնի։ Բայց հիմա հումորի ժամն է, Մաշա։ Հա, նան է, հենց հումորի ժամն է։ Ընդհանրապես դու կորցրել ես քո հումորի զգացումը, թե չէ սենց դառը դեմքով չէիր գա։ Դուք ինձ լուրջ չեք ընդունում, ոչ դու, ոչ դրոն։ Բայց մի հատ սենց բան կա, ասում են տան ճշմարտությունը իմանում են երեխայից։
Երթվել ես, որ կարևոր բան ունես ասելու։ Անգամ ասացիր, որ կյանքի ու մահու հարցը, դրա համար էլ եկել եմ։ Ու ես չեմ խաբել քեզ։ Քո ու դրոյի կյանքի հարցն է։ Նանե, դու չես թողում, ես քեզ հիմա մինչև վերջ պատմեմ, ինչ ա կատարվում մեր տանը։ Դու գժիպես դրոյին ես սիրում, դրոն քեզ։ Դրոն ամբողջ օրը տանջվում ա տանը, առանց չափազանցնել։ Ես չգիտեմ արդեն ինչ անեմ, հետը լրիվ պապի ա դարձել, շփվել չի լինում հետը։ Ուզում ասի մաշ, ասում ա Նանե, գժվել ա։ Նան, ես գիտեմ ձեզ ինչը կօգնի։ Ընդամենը մեկ հանդիպում ու ամեն ինչ կլուծվի։ Իհարկե սկզբում էլ իրար ուտելու եք, ոնց որ միշտ, բայց վստահ եմ, վերջում հաշտված տուն եք գնալու, Նան։ Ընդամենը մի անգամ պետք է հանդիպեք։ Խնդրում եմ, արի այդ ձևականությունները մի կողմ թողենք, որ սիրահարված տղա աղջիկ է, աղջիկը նեղանում ա, որովհետև ձևը տենց ա ու պետք ա մինչ վերջ տենց նեղացած մնա։ Ես քեզ ոնց բացատրեմ, որ ես լրիվ ուրիշ դեպք ու ամեն ինչ վերջացած ա։ Չէ, Նան։ Հա, ամեն ինչ վերջացած ա։ Նան, խնդրում եմ քեզ, եթե ինձ սիրում ես գոնե, մի հատ էլ հնարավորություն տուր դրոյին։ Չէ, Մաշա։ Եթե դու իմանաս, որ դրոն վատ ա, ինչ կանես։ Չգիտեմ։ Իսկ եթե դրոն իմանա, որ դու վատ ես, ինչ կանի։ Ոչ մի բան։ Հա, դե ես քեզ հիմա հակառակը կապացուցեմ։ Չես անում։ Թող, ուզում եմ հենց դու քո ականջով լսես դրոն քո մասին ինչ ա մտածում։ Մաշ, եթե զանգել ես նորից Նանեից, խոսեմ։ Դրո, այս անգամ շատ կարևոր բան եմ ասում։ Լսի հա մինչև վերջ։ Մի քիչ առաջ եմ Նանեին տեսել փողոցում ու անկեղծ եմ ասում, շատ-շատ վատ էր զգում իրան։ Հա որ։ Կարող ա ուղղակի տենց ա ցույց տվել։ Այդ իրանից հեռու չի։ Դրո, ավելի։ Ինչ։ Ես ասել էի, չէ՞, որ այս թեման չբացվի էլ։ Դրո, Նանեն մտածում ա, որ դու իրան չես վստահում։ Այդ տենց չի, չէ՞։ Ճիշտ ասա։ Մաշ, բաչը հարցրեցիր, ինչի էլ չեմ վստահում։ Շատ հետաքրքիր պատմություն ա, թող պատմի։ Ավելի ճիշտ ես կասեի պատմություններ։ Դրո, այդ աղջիկը սիրում ա քեզ, չես հասկանում, տանջվում ա քո համար։ Բաշ, եթե մի անգամ էլ շարունակեցիր այս թեման, ուրջ եմ ասում, կջղայնանամ, արդեն համբերությունս չի երիկում։ Դրո, Նանեն այնքան վատ ա, այնքան վատ ա, որոշել ա ուրիշի հետ ամուսնանա։ Ինչ ա անում։ Հա, դրո, դու ճիշտ լսեցիր, Նանեն որոշել ա ուրիշի հետ ամուսնանա, որ քեզ մոռանա։ Հիմա ինչ ենք անում, հանդիպում կազմակերպենք։ Ինչի համար։ Ոնց ինչի, դրո։ Հանդիպեմ, ինչ անեմ, Մաշ ջան, շնորհավոր եմ, որ ամուսնանում ա։ Դրո, այդ շատ լավ ա, որ իրա մեջ ուժ ա գտել, շարունակում ա ապրել, բայց որ մի անգամ էլ հանդիպես, խորհուրդ տուր, խորհուրդ տուր, որ գոնե այդ տղունքը չխափի։ Կարող ա մարդ ես, ես անգամ ստացվի, դա շատ լավ ա, որ իրա մեջ ուժ ա գտել, շարունակում ա ապրել։ Ես էլ ինձ մեղավոր էի զգում։ Մտածում էի, որ մեր համար այդքան լավ բան ա արել։ Այո, ես դժվար շրջանում իրան մենակ թողեցի, բայց ապրինք, ինք իրան չի կորստում։ Շատ ուրախ եմ իրա համար, էլ ոչ մեկս մեզ մեղավոր չենք զգա, հանգիստ խղճով կշարունակենք ապրել։ Դրո, սենց կստացվի, որ ինքն ա գնացել, ու բոլորս կշարունակենք ապրել նենց, ոնց որ միջև Նանեին հանդիպելը։ Վերջ, հերիք ա, հասկացանք, հերիք ա։ Սպասի մի րոպե, Նանե։ Ինչի համար։ Որ էլի զանգես դրոյին։ Ես լսեցի, ամեն ինչ ինձ հերիք էր, ինչի համար արեցիր ես ամեն ինչը։ Նան, դու ամեն ինչ սխալ ես հասկանում։
Ինչն եմ սխալ հասկացել։ Ես սխալ հասկացած կլինեի այն ժամանակ, երբ որ իրականում չի մանայի, թե դրոն ինչա մտածում իմ մասին։ Այդ հաղորդագրությունը ինձ լրիվ հերիք էր, ինչի սարքեցիր ես ամեն ինչը։ Ես գիտեի դրոն ինչա մտածում իմ մասին, ինչի արեցիր։ Ես քեզ այն օրը նորմալ բացատրեցի, ասեցի, որ ամեն ինչ վերջացած է, որ էլ ոչ մի բան հետ բերել հնարավոր չի։ Ես հուսով եմ, որ դրոն էլ է բացատրել, ինչի համար արեցիր։ Թե դու դրոն եք կազմակերպել ես ամեն ինչը։ Գժվել ես։ Կազմակերպել եք, որ վերջնականապես ինձ նվաստացնեք։ Հա, իրար հետ կազմակերպել եք։ Նանե, ոնց կարաս հիմա դու իմ հետ սենց խոսաս։ Կամ ոնց կարաս մտածես, որ ես դիտմամբ պետք է ուզենամ քեզ ցավեցնեմ։ Ոչ ես, ոչ դրոն տենց բան չենք անի։ Լսեցի։ Ինչ լսեցիր։ Դրոն ջղայնացածա խոսում է հիմա։ Դու ես հենց հիմա շատ սխալ բաներ ասում դրոյի մասին, ու ես վստահ եմ, որ հենց տենց չես մտածում, չէ՞։ Մի շարունակել։ Չէ, չգնաս ու ես շարունակելով, ու դու ոչ վերջ պետք է լսես։ Նանե, չես հասկանում, որ ես ընդամենը ուզում եի նենց անեի, որ հաշտվեիք։ Դրոն են տեղա կռվում հետս, դու ստեղ ես կռվում։ Չգիտեմ ինչ անեմ արդեն։ Անընդհատ մարդ եք փնտրում, որ մեղադրեք, ու չեք հասկանում, որ դուք եք խնդիրը։ Ես ուրիշ ձև էի ուզում ամեն ինչ ստացվեր, նան։ Իրար հետ եք կազմակերպել։ Կազմակերպել եք, որ դրոն զանգի քեզ, դու պատասխանես կամ հակառակը, ու ես լսեմ, թե ինչքան է դրոն ինձ ատում։ Էլ ուրիշ ձև ունեք ինձ նվաստացնելու, հա։ Դու իսկապես գժվել ես, ես համոզվեցի։ Պարզ երևում է, որ երկուսդ էլ մեղավոր եք, բայց դու նենց ես տրամադրված, որ դրոն ինչ էլ աներ, էլ բան չեր փոխվելու։ Ես էլ չեմ մեղադրում դրոին։ Գնա տուն ու էլ ոչ մի բանի չխառնվես։ Չէ, այդ մեկը չէ, չեմ գնալու, դու վատ ես նանե։ Շատ լավ եմ, չես տեսնում։ Այնքան լավ եմ, որ արցունքները կոկորդի սեղմում են։ Շատ լավ եմ, գնա ու էլ ոչ մի բանի չխառնվես։ Գնա։ Չեմ գնալու, նանե։ Դու հիմա ուղղակի սենց խոսում ես, վատ ես, դրա համար ես սենց խոսում։ Լացում ես ու այդ նորմալ անան։ Լացում ես, որովհետև բան ես զգում, բոլորս էլ ինչ-որ բան զգում ենք։ Ու դրոն քո համար մեկ չի, դրա համար ես հենց հիմա լացում, այդ նորմալ է։ Որովհետև ես ամեն ինչի վրա թքած չունես։ Մինչև հիմա սիրում ես, չէ՞ իրան, նան։ Ճիշտ եմ, չէ՞։ Չես ուզում, չէ՞ կորցնես իրան։ Կարևոր է քո համար ինքը, չէ՞ նան։ Նայի աչքերիս ու ասա։ Սխալ եմ։ Չեմ լացում։ Լացում եմ, որովհետև ափսոսում եմ այն ժամանակը, որը ծախսել եմ ստեղ։ Լացում եմ, որովհետև մի սխալը տեսնում են, մնացածը չեն տեսնում։ Տենց բան չկանան։ Լացում եմ, որովհետև ես հիմա ստիպված եմ ջղայնությունս քո վրա թափեմ, բայց ես այդ չեմ ուզում։ Լացում եմ, որովհետև չգիտեմ, ես իրոք անիմաս ժամանակ եմ ծախսել, ես հիմա ընկերներիս եմ կորցնում, բայց այդ էլ չեմ ուզում։ Ինչ ես ուզում։ Հերիքա, այսքան ինձ իրոք հերիքա, գնա։ Ես չեմ ուզում ես ամեն ինչի մասին հիմա քո հետ խոսեմ։ Ես չեմ թողելու սենց գնամ, նան։ Դու իմ կյանքն ես փրկել, դու ամեն ինչ արել ես իմ համար, ես հիմա սենց պատասխան պետք է քեզ տամ։ Ինձ պատասխան տալ պետք չի։ Հերիքա, այդ թեման փակեք։ Դու ինձ պարտք չես, դու ինձ շնորհակալ չես, ես այդ ամեն ինչ ինքնակամ եմ արել, ես ինքնակամ որոշել եմ ու արել եմ այդ։
Ուրբը տտվում եմ այդ վիրահատությունից են խոսում։ Ոնց որ իմ միակ արժանիքը այդ վիրահատությունը լինի, չէ, ես ինքնուրույն եմ որոշել այդ։ Դու ինձ պարտք չես։ Իմ մոտ նենց տպավորություն է, որ ինձ բոլորդ ինչ-որ բանի համար շնորակալ եք, դրա համար էլ հետս շփվում եք։ Պտտվի ու գնա։ Նանե, ես քեզ չեմ խնդրել, բայց դու էդ արել ես, էդ մեկ։ Ու էդ միակ արժանիքը չի, որի համար քեզ պետքա սիրենք մենք, էդ երկու։ Դու չգիտես ես քանի անգամ եմ դրոյի հետ կրվել քո համար, Նանե։ Դու չգիտես քանի անգամ ա ինքը ասել գնամ սենյակից ու հակառակ կողմից դուռը փակեմ ու փակեմ քո թեման ընդհանրապես։ Բայց ես մեկը կրվել եմ քո համար ու չեմ փոշմանում ու ոչ վեր չեմ կրվելու, որովհետև ես ամեն ինչը սխալ ա, չպիտի սենց մնա։ Դրոն ջղայնացած էր ու դրա համար էր ամեն ինչը խոսում։ Բայց արի հիշենք, քանի անգամ եք դուք վիճել, որովհետև դու ինչ-որ բան ես իրանից թաքցրել։ Ես չեմ մեղադրում, Նանե, ոչ էլ իրավունք ունեմ հիմա այս ամեն ինչը քեզ ասեմ, ուղղակի ուզում եմ ճիշտ դատենք։ Մի բանում ինքը ճիշտ է։ Ամեն անգամ, երբ որ դու ինչ-որ բան ես թաքցրել իրանից, ինքը միևնույն է, հասկացել է քեզ ու մնացել է քո կողքին, Նան։ Խնդրում եմ, արի ճիշտը տեսնենք, ես պատրաստ եմ ինչքան պետքա դրոյին մեղադրեմ, քո հետ հավասար, բայց ճիշտը տեսնենք, հա։ Ես քեզ էլ համոզել, հա, որ այդ իմ սդի պատճառով ականվել էս ամեն ինչը։ Համոզել ա քեզ, որ համոզել ա ինչի ենք հիմա խոսում։ Մենք էլ քննարկելու բան չունենք։ Գլուխս կտրակի եսա։ Ես խոսում եմ էս ամեն ինչը, իսկ դու լսում ես այն, ինչ ուզում ես լսես։ Նանե, կենտրոնացի մի հատ։ Լսի ինձ ու հասկացի, ոչ միայն լսի։ Կլինի։ Աբա։ Կարող ա փախնում եմ, բայց ինչի։ Գործի չես։ Պլանները փոխվեցին են։ Բա թռիչքների գրաֆիկը։ Ուղղակի չեմ թռնելու այդքան բան։ Դրո։ Ան կլինի ոչ մի բան չհարցնես։ Մաշը չես, որ մի քանի անգամ նույն բանը ասեմ։ Եթե չեմ կարանալու տանը հանգստանամ, ասա գնա մի ուրիշ տեղ, լավ։ Լավ կներես։ Մաշը որ գա, ասա թող գա իմ սենյակ։ Ինչ ա կատարվում։ Խնդրում եմ քեզ, ամեն բառիցս մի կարճի, որ կարողանամ քեզ օգնել։ Դրոն ինձ ասում է, որ դու ինչ-որ շատ լուրջ բան ես խափել, նենց բան, որ հասկանալու չի։ Ասում է, ինչ-որ պատմություն ես հորինել, չեմ հասկանում ինչ նկատի ունի, չի ասում, խնդրում եմ, գոնե դու ասա։ Փաստորեն էտ էլ է, հա, ասել։ Շարունակում ես ամեն բառից կարճել։ Իզուր էլ ասեցի էդ ամուսանալու պահով։ Հեսա վերջնականապես կգժվի այդ տղեն։ Կներես, Նան, չգիտեմ ինչի տենց արեցի, ուղղակի մտածեցի, որ քեզ շատ ա սիրում, հենց հիմա կգա, որ հաշտվեք, որ լսի ամուսնանում ես։ Ճիշտ ես ասում, որ սիրեր կգար ու միշտ տենց ա լինում, երբ ինչ-որ մեկին սիրում ես, իր հետևից գնում ես, անգամ եթե ինքը սխալ ա։ Մենք իրար չենք հասկանում, վերջ, այսքանով ամեն ինչ փակված ա, ինքը ինձ որպես մարդ չի ընդունում։ Ես ամեն ինչ վերջացած է, հա, խափել եմ։ Այդ է իր ուզում լսեիր, ես դրոյին խափել եմ։ Ու ես իրեն չեմ մեղադրում, որովհետև մի անգամ ներել ա, երկու անգամ ներել ա, կարող ա էլ չի կարողանում, իրոք չեմ մեղադրում իրեն։ Նան, ինչ ես խափել, ես չեմ հասկանում, այդ ինչ սուտ ա, ինչ ես խափել։ Հա, խափել եմ, խափել եմ, ոնց ա լինում, շատ սովորական։ Մեր հարաբերությունները ի սկզբանե ստի վրա են հիմնված եղել։
այն օրը, որ ես ներկայացել եմ որպես ծյուշի քուր, այդ օրվանից ամեն ինչ սխալ է գնացել։ Հիմա արի ամեն ինչ վերջացնենք։ Եթե դու սպասում ես, որ ես հիմա պետք է գնամ, չեմ գնալու։ Ասացի արդեն, որ չեմ թողելու քեզ այս վիճակում մենակ։ Դրոն պետք է գա, դուք հանդիպեք ու ես էլ ձեր հետ լինեմ։ Ու պետք է ասես, որ այդ ամուսնանալու մասին խափում էիր։ Այդ միակ բանն է, որ ճիշտ եմ ասել։ Ու ինչքան ժամանակ անցնում, այնքան հասկանում եմ, որ իրոք ճիշտ ընտրություն եմ կատարել։ Չեմ ուզում հավատամ, որ հիմա լուրջ ես խոսում ու իրոք ամուսնանալու ես։ Չեմ ուզում հավատամ։ Կարաս չէ հավատաս։ Օրը կգա, բոլորդ ամեն ինչ կտեսնեք։ Գնացի։ Նանե։ Նանե, հիմար բաներ չանես։ Սինչարեցի։ Հա, 10 ռուպեից տանն եմ։ Մաշ դրոն էր եկել, շատ ճղայնացած ա ու քեզ ա սպասում։ Հիմա ինչ ես արել, ինչի ա ճղայնացել։ Հան, արել եմ, սենց ասեմ, կարաս սպանես ինձ, կգամ կպատմեմ, հա։ Բաժանորդ անասանելի է, խնդրում ենք փորձել մի փոքր ուշ։ Անհնարավոր, մի սխալ բան արած չլինի։ Մաշ, արի նստի։ Ինչ է ուշացեր։ Մոտ մի ժամատ տանն էի, ուղակի չէի կարում մոտը տկայի։ Ես լացել ես։ Չեմ ասում, որ նորից լացես, Մաշ։ Դրույս չէ ուզում սենց ստացվեր, ես ուրիշ ձև էի մտածել ամեն ինչ, ուզում էի հաշտվեի, որ ճիշտ հակառակը ստացվեց։ Ինչի համար ես ներողություն խնդրում չարած բանի համար։ Ես ամուսնանալու մասին ասեցի, որովհետև մտածեցի կխանդես ու հենց այդ պահին կգաս, որովհետև կվախենաս իրան կորցնելուց։ Մաշես, ես ուժով չեմ պահում, են ինչը իմը չի։ Դու մեղավոր չես, որ ես ու նանան իրար չենք հասկանում։ Դրո, ես բարձրախոսի վրա էի դրել հեռախոսը, նանեն ամեն ինչ լսելը։ Ես եմ մեղավոր, ինչի չես մի բան ասում, ինչի չես ջղայնանում, դրո։ Այնքան ուրախ էի եկել ես երկիր։ Ու հետո մի անգամից փախա, որովհետև ճիշտ չէի հասկացել։ Հետո նորից հետ եկա։ Հետ եկա այս անգամ արդեն երազանքներով։ Հետ եկա ու հասկացա, որ ընդհանրապես հեշտ չի ստեղից գնալը, հեշտ չի ես քաղաքից կտրվելը։ Հետ եկա, որովհետև ինձ թվեր, որ ամեն պատուհանից են կողմ ինչ-որ երջանկություն է թաքնված։ Բայց թվում էր։ Հիմա չգիտեմ ինչի եմ եկել։ Չեմ խանգարում։ Չէ, չէ, ինչ ա եղել։ Ոնց ա Տաթևը։ Վատ։ Շատ վատ ա, աբո, այնքան վատ ա, որ չեմ էլ ուզում նկարագրեմ։ Իսկ թողնում են մոտը։ Չէ, բայց եթե թողնեն էլ, պետք չի իր ամոտ գնալ, որովհետև ինքը չի կարող որևիցե մեկի հետ շփվի։ Ու համ իրա համար վատ կլինի, համ էլ այդ գնացողի։ Շատ վատավահ է, շատ։ Չգիտեմ էլ ոնց օգնեմ։ Բայց հիմա ուրիշ բանի համար եմ եկել։ Ինչ ա եղել, ասա։
Moskvaից եմ գալիս։ Ու Արմը Մոսկվայում։ Ո՞նց։